come is uncome. Chanta. Mm-hmm. Հայաստանի Հանրապետության որոշում Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալով եւ շնորհակալագրով հրավիրելու մասին։ Գյուղատնտեսության աշխատողի օրվա կապակցությամբ, ինչպես նաեւ գյուղատնտեսության բնագավառու մեդալով պարգևատրել Գնթունի սահմանափակ պատասխանատվության ընկերության հիմնադիր տնօրեն ներկայացված այն ծրագրերի նկատմամբ, որը եղել են հիմնավորված ծրագրերը եւ կունենանք առաջընթաց եւ հաջողություն։ Շնորհակալություն եւ ուր տալու այս պիլոտային ծրագրերը ներդնելու գործակցությունը միջազգային կառույցների հետ, միջազգային ընկերությունների հետ, օգտագործման ծրագրերը ներկայացնում է տեխնիկայի ֆինանսական վարչակալության լիզինգի պետական աջակցության ծրագիրը աննախադեպ պայմաններ առաջարկելով շահառուների մոնոպոլի ագրոտեխնիկայի ձեռքբերման համար։